comorând să zburai dusa, dusa, tasu, plusa, plusa, cea bucur să toată. Բարև ներ բոլորին, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Ըխ, քարա Թոմասի կարա տիրոջը Մերսեդեսը քշնարա։ Դա մենո կարա տամ սանա սուտրանամ քեզի։ Արայ ֆուրսեն, նորով եթե վամեն կլներից գլխիտ պաչիկով բարև ունես, արա Թոմասի։ Ա, քեզնից ես կսան, բենո ջան։ Բենո լավարանը սկայֆը նատուրի քեզի ցելույու, գրգրմույու, անկողնույու, կողխույու։ Արայ ժիլետի թև, քեզի տոշտի պայ, արա։ Ախ, տերս ոնց, ա, լավ, բադու։ Համբոլ։ Հալավ չոտի բենո ոնց ես, գիտեմ որ որձ եմ ապեն։ Կակայ առազիցա որձ ես, որից էպտի կունենք ապեն։ Ժողովուր ջան, ըստի Սովետ Աշեն բաբշե որ համալ նայեցում որ։ Ինչ ես անում Սովետ Աշենը։ Քեցենք բագաժ տանենք, չենք քեզի զեմբիլը պրծնենք բենով։ Օռնի, դելի խմելս ծակըթ, ասելա ճակատիտ մեշտերը, սիկտիր էլի։ Ժողովուր ջան, գնացինք առաջ, մի խոսքով, բարի դիտում։ Այսօրվա թեման, էլի աբարանցի նորոնը։ Նարը գիրես աբարանցի նորոն զեյթունին ինչ ասում։ Թե ինչ ասում, ասում է նեգրի ձուր։ Բադու գիրես խի աբարանցի նորոն հենց որ վաֆլի աուտում վրից մի բաժակ ջուր է խնում։ Չէ խի, որ տրի փոշի չլնի։ Բադու գիրես աբարանցի նորոն ամենաշատը որ օցից ա վախում։ Չէ, որ կլրտոցից։ Աբարանցի նորոյին ասում են ատեց իրին, ոսկ թարգմանվի հայերեն, ասմա հորս կլիր։ Ես աբարանցի նորոն Սիսյանցի ռուձիկին ատենում, ոշմ խոսում են Եսյան, էյան, ասմ ապել բադու որ դուց ես, ասմա Սիսյանից եմ ծավը տարամ, ասմա վայ ես կու լավը կունեմ, ասմա խիարը խիաս կպուրանում, ասմա վայ գանդոն, էրեք չարաչորը Սիսյան էի, էրեք ինչ գանդոն ծորտեր արա։ Սաբարանցի նորոյի հարևանը ոպշումնը տորբեք տա բացում, ահունը դնումը բարդիներ ոպշում, արե Սաբարանցի նորոն նախանձումը ոպշում եթում վարկի տակ անգնում կալես, ոպեքի դնումի ատ ավելի մեծ ոպեք տա բացում, ահունը դնումը ինչ կլրիս բարդիներ։ Սաբարանցի նորոյին ասում են աղպեր 15 անգամ 63 ինչ անում, ասում աղպեր կարամ ռուսերեն ասեմ, ասում ասը, ասում խույ եվ ուզնել։ Սաբարանցի նորոյին ասում են նայ աղբեր, օրինակ էքը հավնա, որձը ակլորնա, էքը կովնա, որձը ցուլնա, այ օրինակ նապաստակին ոնց են ուրիշ ձև ասում, ասում են ճագար, ասում են բա էք նապաստակին, ասում են ճագար կա։ Սաբարանցի նորոն գրիպ ալնում, որոշում է թե պուսքում էլու ես պուսը, ասում է թե ֆսֆսում ես գրիպ ես, բա որ վարակվեմ, արա ասում է դու արխային, ես քթերիս էլ գանդոն կքաշեմ։ Սաբարանցի նորոյին ասում են պուծք ունել ես, ասում է հա, բայց որից։ Ես նորոյ տղեն գալիս է Երևան, մտա աղջկա է տենում, դուրը գալիս է բեսամ, տելի, որ ասում է ձև չկա, պտի մոտիկնամ սրան։ Մոտիկնում ասում է խուրիջան, նայեցի էլի, ոպշմ ձեզ շատ հավանեցի, դուրս եկաք, ուզում եմ երկու բար փոխանակ եմ ձեր ես, մախպետ, կներ ես էլի, յան տուր եմ ձնից, ասում է, բայց ինչի համար, կավա խոսանք, իրար ասկանանք, ասում է, յան տուր եմ ձնից, ես լեզբյանկա է, ասում է, էտի որնա, ասում է, դե օրինակ են աղջկան տենում ես են յանը կայնաց, ասում է, ասում է, թույն կուցա, չէ, լավ ծածել ունի, թույն որ ունի, ասում է, նա ինչ լավնա, ասում է, հա, էտո, ասում է, դե ես էլ եմ աղջիկ սիրում, նա ինչ լավնա, որի ճոգի մի ինչ ես ասում, բայց աշկիս ես էլ եմ լեզբյանտը։ Ժողովուր ջան, մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մի շնորհանդիպում։